Այսօր Նիկոլը տեսեք ինչ ասում։ Ասում է գրառում է արել, որ հաղթանակ ունենք մենք դիվանագիտական ճակատում, որովհետև կարողացանք աշխարհին ապացուցել, որ այո, Արցախը պայքարում է իգիլի դեմ։ Ճիշտ է ասում Նիկոլը։ Բայց դե մեկ նուրբ բան է ինքը գրում էլի, այն որ այդտեղ ցույց է տալիս էլի իր արևմտյան արմատները, ասում է սրան դեմ են իրականում նաև ամերիկացիները։ Նիկոլ, ամերիկացիները այդ իգիլը իրանք էին ստեղծում։ Ռուսները չմտնեին Սիրիա, այսօր մենք իսլամական պետություն էինք ունենալու։ Բայց դու զանգում ես Պուտինին, ուզում ես ընկերություն անես ռուսների հետ, խես անընդհատ տակից խաղեր տալի, արա ի՞նչ Ամերիկա։ Ամերիկացիները իբր թե իգիլը վերացնելու համար ռմբակոծում էին Սիրիան, ու սիրիացիներին էին սպանում, մեր բարեկամ սիրիացիներին։ Իսկ իրանք ռմբակոծում էին իբր թե պետք է իգիլը վերացնեն։ Ինչքան շատ էին ռմբակոծում, այդքան իգիլը հզորանում էր։ Եվ միայն Ռուսաստանի Սիրիա մտնելուց հետո այդ իգիլը վերացա, որովհետև ռուսները գնացին ու կոնկրետ իգիլը վերացնեին։ Դրա համար այսօր թուրքերը ներվայնացած, որ ռուսները ջարդեցին իրանց ու ամերիկացիների պրոյեկտը, վերցրել այդ իգիլը, ուղարկում են, որ պայքարեն Ռուսաստանի դաշնակից հայերի դեմ։ Ես ինչու եմ այս թեմաները մանրամասն ծամում, որ մեր երիտասարդ սերունդը հասկանա, ով է մեր բարեկամը, ով մեր թշնամի։ Որտեղ եթե մեր երիտասարդ սերունդը տգիտաբար չհասկացավ, որ առանց ռուսի մենք ստե չենք կարնալու ապրենք, մենք ենթարկվելու ենք ցավոք սրտի նոր ցեղասպանության։